Կենտրոնական ուղղությամբ ընթացել են երկու առանձին պրոցեսներ։ Առաջինը մարտունի ճարտար ուղղությամբ ամբողջ օրը փորձել են ռազմաճակատը ճեղքել բավականին ինտենսիվ մարտական գործողություններով, հիմնականում ոչ զրահտեխնիկայի կիրառությամբ, գրոյիչ խմբավորումներ, գրոյիչ խմբեր, հրետանու բավականին խիտ կրակի ներքո։ Մեր զինվաճուրը չեն ընկրկել, այս պահին որևէ դիրքային փոփոխություն այս ուղղությամբ չկա, բայց մարտերը համառ են։ Նույն ժամանակ նախկինում նշված, բազմիցս նշված գյուղերի ուղղությամբ, ուրեմն Շուշիի մերձակա անտարային գյուղերն են, Կարմիր շուկայից դեպի արևմուտք մի քանի գյուղերի ուղղությամբ, դուք տեսաք, որ պաշտպանության բանակը և Արցախից մի քանի անգամ մեկնաբանություններ եղան հստակորեն, որ գիշերը մարտական գործողությունների ընթացքում այս դիվերսիոն, ահաբեկչական, այսպես խառը հրոսական խմբերի դեմ պայքարը ինչ արդյունքներ է տվել, բայց չնայած դա շատ լավ ցուցանիշներ են կապվել այս ուղությամբ, զգալի խմբեր են չեզոքացվել, ռազմաբազա է չեզոքացվել, բայց այս ուղությամբ մարտերը շարունակվում են, որովհետև փոքր խմբավորումները մեկ այս անտառում, մեկ այն անտառում, մեկ այս բնակավայրում, մեկ մյուսում հայտնվում են, կորուսներ են կրում, նահանջում են, նորից են փորձում, նորից են գալիս և այլն։